որ աղբերը քարոզս արած սպրծեց, հալելույա։ Զոհաբերության կորբը բերեք էտել հավաքենք։ Հալելույա։ Դե լավ մի երկու բան էլ ես էլ կասեմ։ Պատրաստվել եմ Գևորգ եղբայրոս ես չեմ թողի էտամ։ Այսքան աշխատանքը բանը։ Չէ, Ժողովուրդ ջան, Տերը օրհնի բոլորիդ։ Այս թող ձեր համար ապացույց լինի, թե Աստծո հոգին մեկը, ամեն։ Ես Գևորգ եղբորդ բացարձակ չեմ կապնվել, չեմ խոսացել, թե ինքը ինչ ասելու ձեզ այսօր բացման խոսքի ժամանակ։ Ու ինքն էլ չի գիտի ես ինչ պիտի սոր քարոզեմ։ Բայց մի բանը մեկ է, եթե Աստծո հոգին է, ինքը գիտնի, ինքը ինչ պիտի խոսա ու ես ինչ պիտի քարոզեմ։ Հալելույա, փառք Տիրոջը։ Մի հատ ակտիվացեք։ Իշ մեկ չէ սերիալ սկսեցինք, Ժողովուրդ ջան, այս սերիալի գիտեք ամենալավ բանը որն է։ Որ ռեկլամ չկա։ Սերլին իմացավ ճիշտ է, մի շաբաթ ռեկլամ է։ Ժողովուրդ ջան, անցած կիրակի սկսեցինք մի սերիալ, որ սենց բան արեցինք, անունը տվեցինք, հեղինակավոր եկեղեցի։ Խոսացինք առաջի դարվա եկեղեցու մասին, թե ինչ հալելույա գործեր են անեմ, ոնց որ մեր եղբայրները այսօր ասեց, որ ուզում է, որ Ամշտետենի հայկական եկեղեցին տենց համբավ ունենա աշխարհով մեկ, չէ, որ ասեն, ես ինչ հալելույա բաներ աստե կատարվում։ Այդ տենց հալելույա բաները այն առաջի դարվա եկեղեցում իրոք կատարվում էր։ Ու մենք այսօր ուզում ենք հասկանանք, թե հեղինակավոր եկեղեցին ոնց որ առաջի դարվա եկեղեցիներ իրենից ինչ է ներկայացնում ու մենք որպես այս խումբ ոնց կարանք այդ հեղինակավոր եկեղեցու պես գործենք, ապրենք, ամեն, հալելույա։ Առաջի սերիալի ընթացքում ես իմ ուշադրությունը չեմ դարձնի դրա վրա, որովհետև ինտերնետում գցած է, եթե առաջի սերիալը չես տեսել, գնան նայ, ընդհանրապես սերիալը սկզբից մինչև վերջը նայեմ, թե թեման չես հասկանում։ Ժողովուրդ ջան, այնց որ, ռեկլամ չեմ անեմ, բայց դե մի կողմից էլ անում եմ, կենտակ կնայեք։ Հալելույա։ Հիմի երկրորդ մասն ենք այսօր սկսում խոսալ ու առաջի բանը հենց որ ուզում եմ իրար հետ մի հատ անենք, ես մի հատ անցնենք առաջ, ֆոլիան, մի հատ նկար եմ պատրաստել, մի հատ էլ, Ես ինչ եք տենում, ժողովուրդ, ոչ բան չեք տենում, մի հատ լույսերը անջատենք, ժողովուրդ ես դեմին, կոն, մի քիչ ավելի, կարակ մոտիկանակ եթե բան չեք տենում, պրոստը հետաքրքիր է էլի, ես ինչ է, կլոր կիսատ, մեկը պապան ասեց ոնց որ ցեյա, էլ ինչ բաներ ունենք, էլ ինչ տարբերակներ ունենք։ Սպիտակա, ճիշտ է հինտագրունդը։ Օրանջ, օքեյ։ Կիսատ, արդեն, ոնց որ բանելներ արդեն, տերմինացիանելներ, կիսատ օղակ, օքեյ, լավներ։ Մի հատ առաջ է թանք, ժողովուրդ, էսի հավատքն է։ Որը փորձել եմ նկարով սենց մատուցել կիսատ օղակ, ինքը օղարկա, էդ էր, օղարկա, շահեց մեր գոհարքուրը, հալելույա, հարդարա, էսի մի կիսատ օղակա, ես կիսատ օղակի ես մասը մի կոչում ենք հավատք, բայց ոնց որ տենում ես, որ ես օղակի կեսը պակասում է, բայց հավատքը կա, լավ են մյուս մասի են ինչ հայ մարդ, որ կայանանք օղակը վերջացնենք, ու մենք պիտի փորձենք այսօր այդ հասկանանք, օղակը ոնց ենք նորից փակում, որ մի հատ ընդհանուր օղակ ունենանք, առանց կեսերի, ինչ-որ մասերի, որ համված է մեջից, ու հասկանում ենք, որ այս կես օղակը արդեն իրենից ինքը ներկայացնում է մեր հավատքը, Հակոբոս 2:21 Մեր հայր Աբրահամը չէ որ գործերով արդարացավ իր որդու Իսահակին պատարակ անելով սեղանի վրա։ Հենց մի հետից մտնում եմ սերիալի մեջ, այն որ մեկ սերիալ ես նայում է, մեկ է սենց բան չի հետը, մեկ էլ մի վարքյան ընթացքում են ամենակարևոր պրոցեսն է, սենց բոմբերը տրաքում են, ամեն ինչ կինոյի մեջի տղեն մտնում է, աղջկան է սիրահարվում, մտենց մի խոսքով, մի հետից մտնում ենք այդ իրավիճակի մեջ մի ժողովուրդ։ Ասում է, ձեր հավատքից է, որ դուք խոսում եք, բայց չէ որ մեր Աբրահամ աղբերը, որ հավատքի հայր է համարվում, արդարացվեց, որ պատրաստ էր իր սեփական որդուն ընծայել Աստծուն։ Մի քիչ կարճ background story սրա համար, որ իմանանք ինչի մասին է խոսում, երբ որ Աբրահամը 90 տարի շարունակ որդի չէր կանում ունենար, 100 տարեկան դարավ, կնիկն էլ 91 էր, վերջապես Աստված իրանց որդի պարգևեց, այդքան մարդը սպասել էր, հետո Աստված ասեց՝ «Պիտի որդու տանես ընծայես»։
Պատկերացրեք ինչ այդ կատարում ժողովուրդ է։ Հատկապես հայրերը ինձ թվում ավելի լավ կպատկերացնեն, որ Աստված դες ասի գնա տաղուտ տար բանարա, մատաղարայի համար։ Հալելույա։ Ու Աբրահամը բայց պատրաստեր է տաներ։ Հիմա Հակոբոսը, մեր Հակոբոս աղբերն էլ ասում է ժողովուրդ, բայց չէ որ ինքը արդարացվեց իր այդ գործերի համար։ Երբ որ մենք հիմա առաջ անցնենք, մենք կհասկանանք մեր կլորը ոնց ենք բանանում։ Մի հատ էլ գործերով։ Այսինքն օղակը փակվում է, եթե կա հավատք ու կա գործեր։ Եթե մենք ընդհանուր մենակ խոսում ենք հավատքի մասին ժողովուրդ, բայց հավատքին չի հետևում գործեր, ուրեմն էդի չգիտեմ ինչի մասին ենք մենք արդեն խոսում։ Աստվածաշունչը էդի հավատք չի համարում։ Եթե դու քեզ համարում ես քրիստոնյա, համարում ես քեզ Քրիստոսին հավատացող մարդ, ու գործեր չկա քո կյանքում հավատքի գործեր, ուրեմն էդի հավատք չի որ դու ունես։ Ես այսօր քեզ պիտի հիասթափեցնեմ, որտեվ Աստծո խոսքը բացարձակ այդ հավատքի մասին չի խոսում։ Այտենց այսօր ես իմ քանի միլիարդ մարդ հավատում եմ։ Առաջինը մեր հայերը, հալելույա։ Բայց գիտեք կարևորը որն է ժողովուրդ, որ եթե այդ հավատքի հետ միասին չլինեն այդ գործերը, որ օղակը փակվի, ինչ որ մի բան sense կիսատ պռատա մնում։ Այսինքն, եթե քեզ մեկը աշխարհում տենում է որպես հավատացյալ, տենում է հավատքդ, բայց չի տենում համապատասխան գործերդ, ինքը տենում է առաջի օղակը որ տեսանք, sense կես օղակ, բայց փակված չի։ Ու պատկերը իր լրիվ խախտվում է հավատացյալի որն է։ Պատկերը լրիվ խախտվում է թե եկեղեցի գնացող մարդու իրական ձևը որն է։ Ու արդեն սկսում է ինքը ենթադրություններ անել։ Էտեք հավատացյալներդ։ Այդ նույնն է ոնց որ փորձենք մի հատ էլի նկարով հասկանանք, առաջ եթանք, պիտի այս նկարի մեջ մի քիչ ավելի sense խորանակ կամ մոդիգանակ որ տենակ։ Ժորժ ջան, այս նկարի մեջ ինչ եք տեսնում, ինչ է կատարվում։ Հələ մի քիչ ավելի մոտ, չէ, իրոք ինչ որ մեկը օգնում է բարձրացնել, ուրիշ ինչ ունենք։ Չէ, եկեք ինտերպրետացիաներ չանենք հələ, պրոստը ուղղակի նկարի մեջ ինչ եք տենում։ Հա, այդ քուգլը կարող է պատկերացնել ինչ է։ Մարդը։ Մարդու ուսա գլուխը, օքեյ։ Հա։ Հա։ Okay, մի քիչ կարանք սա, Ահա, օքեյ, հասկացանք նկարի մասը։ Հիմա նոր ասենք ինտերպրետացիան, ինչ կարանք հասկանանք, այս մարդը ինչ է այս բանն անում։ Օգնում է, օքեյ։ Հենվում է, օքեյ։ Ցածրացնում է, այսինքն մեկը մեկին ցածրացնում է, որ կայանա բարձրանա, ոնց որ նստի իր գլխին, որ ինքը կայանա բարձրանա, հա, այտենց բանել կարանք հասկանանք, չէ՞ սրանից։ Այ հալելույա, հասկացանք, նկարը ամբողջական չի, Ժորժը չեն կարա ենթադրություններ անենք, մինչև ամբողջ նկարը չտենանք, անցնենք առաջ։ Փորձում է օգնի։ Բայց տեսեք, եթե մենք ամբողջ նկարը չենք տենում ու սենց մի հատ նախադասություն եմ գրել, Ժորժ ջան, գրելուց առաջ չգիտե որ սենց կբռնի, բայց հələ տեսեք ինչ է ստացվել։ Որպեսզի կարողանաս մեկնաբանել նկարը, դու պետք է տեսնես ամբողջ պատկերը։ Հալելույա։ Չէ, այսինքն ինչ նկատի ունեմ ժողովուրդ, եթե մենք ամբողջ նկարը չենք տեսնում, մենք չենք կարա իմանանք այդ նկարը իրենից ինչ է ներկայացնում։ Եթե քո աղբերը, քո հարևանը հավատքդ գործերի հետ չի տենում, չի կարա պատկերացնի հավատացյալը իրանից ընդհանրապես ինչ է ներկայացնում։ Կեսա մնում իր պատկերը հավատացյալի բնորոշը, հավատացյալը իրենից ընդհանրապես ինչ է ներկայացնում։ Դրա համար իմ առաջի կետը, որ այսօր ուզում եմ մենք մի դար հետ անցնենք, այս է հետևյալն է։ Քո գործերը լրացնում են քո հավատքը։ Հակոբոս 2:14 Ինչ է օգուտը եղբայրքս, եթե մեկն ասե թե հավատք ունի եւ գործ չունենա, միթե հավատքը կարող է ապրեցնել նրան։ Ինչ սուր բան ասում Հակոբոսը։ Ասում է Ինչ է պետք որ ասում ես հավատք ունեմ, բայց գործ չկա։ Այդ հավատքը քեզ պիտի ապրեսնի։ Ու ես կարամ հələ մի քիչ շարունակեմ, այդ հավատքը մտածում ես որ պիտի քո ընտանիքին ապրեսնի, քո հարազատներին ապրեսնի, քո շրջապատին ապրեսնի։ Եթե գործ չկա հավատքիդ մեջ, այդ ինչ հույսեր ունես որ պիտի հեսա մարդիկ քեզ նայելով փոխվեն։ Մարդիկ քեզ նայելով ցանկություն հայտնեն եկեղեցու գալու։
Հիշում եք չանցած կիրակ ես ինչ ասի։ Եկեղեցին ամենավերջին բանը որ պիտի անի, ընդհանրապես պիտի դրա մասին չմտածի, որ մարդկանց խնդրի եկեղեցի գալը։ Այն վաղ առաքյալները ընդհանրապես ոչ մեկի հետևից ոչ ընկնում են, ոչ էլ փորձում են համոզածել են, որ եկեք եկեղեցի։ Մարդիկ տեսնելով առաքյալների կյանքը, հավատքի գործերը, իրանց ապրելակերպը, ուզում էին գային եկեղեցի։ Այդ նույնը պիտի հիմա մեր մոտ է լինի, սիրելիներս։ Մենք պիտի ոչ մեկին համոզած չլինենք։ Բիզնես չենք դրել, որ մարդկանց փորձում ենք ինչ-որ բան ծախենք, որ եկեք որ ունենաք, ժողովուրդ ջան։ Բայց շատ ժամանակ մարդու ոնց տես տպավորություն ենք թողում արդեն մեր պահվածքով, մեր խոսքերով։ Բայց այդ չի, մեր այդ նպատակը այդ չի։ Մեր նպատակը ես ասեցի ինչն է, մարդկանց առաջին շնորհ գտնելը, հիշում եք, չէ՞, անցած կիրակի որ սովորեցինք։ Եվ շնորհք ոնց կգտնես, երբ որ այդ հավատքդ գործերի հետ համապատասխանում է սիրելիս։ Երբ որ մարդը որ քո հետ շփվում է ամբողջ պատկերն է տեսնում, որ չսկսի ենթադրություններ անի։ Ոնց որ մի քիչ առաջ մենք ենք այն նկարի պահվի ենթադրություններ անում, առանց իմանալու թե իրականում պատկերը ոնց է։ Հիմա ես նույնը Հակոբոսն ասում է մենակ հավատքի վրա անիմաստ։ Հավատքը համապատասխան անցնենք առաջ, հավատքն ու համապատասխան գործերը կփրկեն։ Այսինքն էսի Schlussfolgerung ոնց են ասում հայերեն, հետևություն, տերորն եղբայրան, հետևությունն է։ Այսինքն եթե ասում է, եթե մենակ հավատքն է, գործեր չկա, այդ պիտի ապրեցնի, նշանակում է, բայց եթե հավատքի այդ գործերը լինեն, ուրեմն կապրեցնեն, ժողովուրդ։ Հիմա եթե դու մեջդ վառվում ես, ուզում ես որ քո ընտանիքում, վառվում ես, ուզում ես որ քո շրջապատում մարդիկ փոխվեն, ուզում ես որ իրոք են Քրիստոսի շնորհքը գտնեն, ուրեմն սիրելիս, այդ հավատքը գործերով ապրի եւ կտենաս ոնց ես մարդուն ապրեցնում, կյանք ես տալիս իրան։ Ասում է մահն ու կյանքը քո լեզվի մեջ են, բայց եթե լեզվիդ մեջ են մենակ այն կյանքը չի, այլ մահն էլ անիծելով, բամբասելով, էս ինչը անելով, ուրեմն մարդը քեզ չի նայելու էլ։ Հետաքրքրություն չես տալի իրան, ոչ էլ քո եկեղեցին, ոչ էլ քո հավատքը։ Հակոբոս 2:18 Բայց մեկը կասե, թե դու հավատք ունիս եւ ես գործ ունիմ։ Ցույց տուր ինձ քո հավատքը գործերից եւ ես էլ ցույց կտամ քեզ իմ հավատքը իմ գործերիցը։ Ասма մեկը կասում ախպեր ես հավատում եմ, այն մեկն էլ կասում ախպեր ես գործում եմ։ Ժողովուրդ ջան, երկուսն էլ սխալ է։ Այսինքն ինչ ասում Հակոբոս, ասում է մարդը ամբողջ օրը ծնկների վրան հալելույա գոռում, հալելույա գոռում, բայց այն հարևանին անիծելով մանա գալի։ Նա դա հավատքն է։ Մարդ էլ կա, որ ամբողջ օրը իր ֆինանսներով, իր ժամանակով, էթմա, մարդկանց այն փողոցի երեխեքին հավաքում է, բերում է, ամեն ինչ հացավորում է, բանանում, բայց Աստծո հետ բացարձակ չունի։ Գործերը տեղին են։ Ինչ լավ բաներ է անում։ Այսօր շատ տենց հեղինակավոր մարդիկ կան, որ իրոք տենց գործերի մեջ ինչ ֆինանսներ են ներդնում, ժողովուրդ ջան։ Ինչ ֆինանսներ են ներդնում, բայց հավատք չկա։ Հիմա Հակոբոսն էլ ասում է, եղբայրներ ջան, քույրեր ջան, այդպես պիտի չլինի։ Պիտի ձեր գործերիցը դուք ցույց տաք ձեր հավատքը։ Ոչ թե ձեր հավատքիցը ցույց տաք ձեր գործերը։ Եթե մի քիչ սուրը մտածես ինչ նկատի ուներ իմ ասածը, կհասկանաս ինչ խորը իմաստ ունի ինքը։ Մի փորձի դու քո հավատքով մարդկանց ցույց տաս, թե դու ով ես։ Գործերով ցույց տուր։ Բերանը թագի ընդհանրապես բան մի խոսա ու գործերով ցույց տու թե դու ինչ հավատացյալ ես։ Ոչ թե ամեն վարքյան փնտրի մի իրավիճակ, որ դու քեզ ցուցաբերես, քո հավատքը ցուցաբերես, քո աղոթքները ցուցաբերես, քո չգիտեմ ինչը ցուցաբերես։ Ժողովուրդ ջան, հերիքա, պետք չի։ Հասկացել ենք, սաղս տեսել ենք։ Ժամանակը եկել է, որ ամեն մեկս ցույց տանք մեր գործերով, մեր հավատքը։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Երկրորդ կետը նկատելը ոչինչ է, երբ ներդրումն անհրաժեշտ է։ Սա կհասկանանք։ Հակոբոս 2:19 Դու հավատում ես, թե մեկ է Աստված։ Լավ ես անում։ Տերերն են հավատում եւ սարսափում են։ Ասում է, ու իրոնիշ չի ասում, մեր աղբերը։ Ասում է, լավ ես անում, որ հավատում ես, որ մի հատ Աստված կա։ Հալելույա, արդեն կարևոր մի կետ կա, որ ունես։ Անհավատ չես, աթեիստ չես, էլի։ Կարանք ինչ-որ մի բան սկսենք իրար հետ մի հատ։ Հա։ Բայց աղբեր, մենակ այդ հավատքով դևերն են հավատում ու նույնիսկ շարունակեմ, քո փոխարեն սարսափում են այդ Աստծոց, էլ այդ սարսափն էլ մեջը չկա սկի։
որ վախենաս մի քիչ ինչ ես խոսում, ինչ ես անում, ոնց ես քեզ պահում։ Ասում է դևերա, հավատում են ու սարսափում են։ Ասում է լավ ես անում այդ հավատքդ, այդ որ միշտ ծառայություններին մասնակցում ես, որ միշտ երգում ես, որ միշտ աղոթքի մեջ ես, որ միշտ քարոզներ ես լսում, որ միշտ մեկնաբանություններ ես լսում, անում, գրում, կարդում, չգիտեմ, այդ ամեն ինչ լավ է ասում է։ Ու ես էլ եմ ձեզ քաջալերում, այո, կարդացեք, քարոզներ նայեք, եկեղեցի եկեք, ծառայություններին մասնակցեք, ակտիվացեք, երկրպագության մեջ մտեք ամբողջ մարմինով եւ հոգով եւ ամեն ինչով։ Էս մայթի լավ է, բայց էդի մենակ քիչ է, օղակը կեսն է մնում, օղակը չի փակվում դրանով։ Հակոբոս 2:14-15 ասում է, եթե մի եղբայր կամ քույր մերկ լինի կամ օրվա կերակուրին կարոտ եւ ձեզանից մեկն ասե նորանց գնացեք խաղաղությամբ տաքացեք եւ կշտացեք հալելույա Տերը օրհնի ձեզ հրճակում եմ ձեր կյանքի վրա ամենալավ բաները եւ մարմնին պետք եկածը չտակ նորանց օգուտ ինչ կլինի։ Հələ ինչ աբսուրդ բանա չէ, ասում ես լավ, ոնց ես գալի, բայց Ժողովուրդ ջան, Հակոբոսը որ գրել է, մի բան գիտի էլի որ գրել է։ Առաջի դարվա Երուսաղեմի եկեղեցու հովիվն է Հակոբոսը։ Որպես հովիվ, հələ տեսեք ինչ է գրում։ Ասում է ումա պետք է քու բարի մաղթանքները, այն որ մարդուն ոտից գլուխ են ամենալավ կոմպլիմենտներով, չգիտեմ ինչ ես անում, բարձրացնում ես, չգիտեմ, ամեն ինչ լավ է, արեք, շարունակական է, արեք, դա կարևոր է։ Բայց ասում է, եթե այդ մարդը մարմինավոր կարիք ունի ինչ-որ մի բանի, սոված է խոսքի, կամ ինչ-որ ուրիշ խնդիրներ ունի, գնա հասի այդ մարդուն, օգնի։ Այդ քո խոսքերը ոչ մի բան չեն փոխելու իր կյանքում։ Դրա համար նոր ընկետը ես որ նշեցի, այդ նկատի ունեմ։ Նկատելը ոչինչ է, եթե դու նկատում ես, որ ինչ-որ մեկը կարիք ունի, բայց քո անհրաժեշտը, քո ներդրումը չես անում այդ մարդու կյանքում։ Ու ես այս բառը սևով sense բան եմ արել, մարմնի պետք եղածը, Ժողովուրդ ջան, ամեն մեկս մեր մարմնի համար պետքեր ունենք։ Պետք ունի մեր մարմինը որոշ բաների։ Ու մենք կարանք մեզ, չգիտեմ ինչի տեղ դնենք, այն ամենալավ հավատացյալ խոսքերով, աղոթքերով ինչ որ փորձենք մարդուն բան անենք, բայց եթե մարդը կոնկրետ մի բանի պետք ունի, օրինակ լսելու բան, որ պարզապես այդ մարդը քո մոտ խոսա դու ուղղակի լսես, քարոզ չկարդաս գլխին, թողես պարզապես մի հատ բացվի մեջից, հանի ինչ որ կա խոսա։ Էդի մարմնի պետքն է, ինքը ուզում է մի հատ արցակվի, բայց հələ դու չթողած, դու արդեն սկսում ես իր գլխին քարոզ կարդալ օրինակ։ Եթե մարմնի պետք եղածը չտանք նորած, օգուտն ինչ կլինի։ Ու այս ամենակարևոր մասը, որ պետք է հասկանանք Ժողովուրդ ջան, ամեն ինչ զուր ալնում։ Եթե հավատքի հետ գործեր չկան, ու մի բան հասկանանք, որ այդ հավատքի գործերը այն եսիմ ինչ հոգևոր բաների մասին խոսքը չի, Հակոբոս ասում է մարմնի պետք, սոված է, հացի կարիք ունի։ Այդ նույնն է մենք որպես եկեղեցի դնենք, ստե հալելույա, մենք օրհնում ենք այս աշխարհով մեկ բոլոր հիվանդներին, աղքատներին բժշկություն ենք հրճագում դրանց վրա, որը շատ կարևոր է, որ մենք այդ մեր աղոթքների բան, բայց մի հատ չֆայմենք, որ կարելի է մեր եկեղեցու ֆինանսներից տես տեսակի մարդկանց օգնենք։ Որտե վերջի օրով ասելու է գնացեք, սոված է, հաշ չտվեցիք, ծարավ է, ջուր չտվեցիք, շորջ ունե, չհագցրեցիք, բերդում է, չայցելեցիք, հիվանդ է, չայցելության չեկաք։ Չի ասելու քարոզի կարիք ունեք, քարոզ չկարդացիք գլխից։ Հակոբոս 2:14-15 Այսպես էլ հավատքը, եթե գործ չունենա, ըստ ինքյան մեռած է։ Ու այսօր գերագույն մասի հավատքը մեռած է, ժողովուրդ։ Այո, տենց համարձակության ասում եմ, որտեվ տենց է։ Մարդի իրան մխիթարելու համար կասի, ես էլ եմ հավատում իմ ձևով, չես հավատում քո ձևով, գնա քո ձևով ինչ ուզում ես արա, բայց դա հավատք չի։ Ես պիտի ճշմարտություն ասեմ, եթե մենք խոսում ենք այն աստվածաշնչյան հավատքի մասին, որը գրված է այդ գրքի մեջին, ուրեմն եթե այդ հավատքը գործերով չի համընկնում, ուրեմն դա հավատք չի։ Դա մեռած հավատք է։ Քան ուզում ես դու քեզ կոտորես ամբողջ կյանքդ եկեղեցում անցկացնես Ժողովուրդ ջան, կարող է գա այն մի օրը, որ հասկանաս քո ամբողջ կյանքի այդ ապրած կյանքի հավատքը մեռած է, որովհետև միայն լոկ խոսքեր եւ ինչ որ սովորությունների մեջ ես եղել, բայց ոչ կենթանի հարաբերության հետ Աստծո հետ, որ ասի ախպերս էսի լավ չի, դու էլ շտկվես դրա մեջին։
Որ է մեջի նախանձդ հանես, որ մեջի այդ համեմատությունը հանես, որ այդ մեջի, չգիտեմ, այդ կռվարարությունը հանես, այդ հետաքրքրությունը հանես, որ ամեն ինչ պիտի իմանաս։ Ժողովուրդ, լուրջ բաների մասին եմ խոսում։ Ես այսօր խոստովանում եմ, ես չեմ կարած ես տեսկայնեմ ձեզանից ստեցենես բան ասեմ, որ այդ չէ, ամեն բան ես, որ նոր թվարկեցի իմ մեջ կար ու կա որոշ չափով, որ ես դրա դեմ պայքար եմ անում։ Ու ժամանակն եկել է, որ մենք մի հատ այդ ընդունենք, որ մեր մեջ այդ կա։ Ու խոսքս միք վերաբերվում է այն մարդկանց մասին, որ արդեն լուրջ ծառայությունների մեջ են, ցիլերի ծառայողներ ջան։ Էսի առաջինը մեզ է վերաբերվում, որ այս եկեղեցում տնկված ենք, սյուներ ենք։ Չմտածենք, որ արդեն ինչ որ դիրք ենք մեզ տվել, ինչ որ դիրք ունենք, ուրեմն մենք ենք, որ կանք։ Ավելի շատ պիտի մենք շտկվենք մեր ծառայության միջոցով, ավելի սրբության մեջ մտնելով, սիրելիներս։ Ծառայությունը քեզ տրված չի, որ դու մարդուն բան սովորացնես։ Ծառայությունը քեզ տրված է, որ դու մարդուն ծառայես ու դու ինքդ դրա մեջ բան սովորես։ Հալելույա։ Էս է Հակոբոսը ասում։ Ասում է այդ հավատքիդ վրա այդքան շատ քեզ բան մի արա, եթե գործեր չկան այդ հավատքիդ միասին։ Երրորդ կետը։ Զոհաբերությունը հաստատում է արդարությունը։ Աբրահամը ինչ արեց ժողովուրդ, երբ իր արդարությունը համարվեց, հավատքը համարվեց որպես արդարություն։ Երբ որ այդ process-ը ինքը անցավ։ Աբրահամը երբ որ մտքում արդեն որոշեց, որ իր որդուն տանում անցայի, հələ հավատքը չէր իրականացել, կատարյալ չէր դարել։ Որոշումներ պրոստը կայացրել, էլի կարևոր բան է։ Այո, տեից է սկսում, որոշումից է սկսում, բայց որոշման հետ միասին ինքը գործողությունի դիմեց արդեն։ Ու երբ որ այդ գործողության ժամանակ արդեն ինքը պատրաստ էր ընծայելու իր որդուն, այդտեղ Աստված խոսած ու ասեց՝ «Ստոպ, տեսա, որ պատրաստ ես»։ Ու Եբրայեցիների հեղինակը, երբ որ նոր կտակարանում գրում է, ասում է՝ «Եվ այդ հավատքը Աբրահամի գործերով միասին իրեն համարվեց արդարություն»։ Բայց ինչից արդարությունը բխեց, որ ուզում է ժերտվա տար իր որդուն։ Այսինքն զոհաբերությունը, զոհաբերող սիրտը, եթե դու զոհաբերության սիրտ ունես քո մեջին, էդի քեզ տանում է այդ հավատքի արդարությանը, սիրելիս, որ ոչ խնայում ես քո ժամանակը, ոչ խնայում ես քո ֆինանսները, ոչ քո էներգիան եւ ամբողջովին պատրաստ ես մարդուն օգնելու։ Գործերով, առանց խոսքերով։ Հակոբոս 2:22 Տեսնում ես, որ հավատքը նորա գործերի հետ միասին գործեց, եւ այն գործերովը հավատքը կատարյալ եղավ։ Օղակը կատարյալ եղավ, փակվեց։ Եվ որ գործերով միասին եղավ։ Հալելույա Դավիթ ջան, ամեն։ Այսինքն սիրելիներս, եթե օղակը փակվում է, հավատքի ու գործերի միասին, Աստվածաշունչը դրան ասում է հավատքը կատարյալ դարձավ։ Ու այս է մեր նպատակը, սիրելի քույր եղբայրներ։ Մենք փորձում ենք հասկանանք այս սերիալի միջոցով, թե ոնց հեղինակավոր եկեղեցի կլինենք։ Առաջին սերիալում հասկացանք, որ կազմակերպության, այսինքն եկեղեցու վրա ամեն ինչ չգցենք։ Ամեն մեկս որպես օրգանիզմ այդ եկեղեցու, մեզ ինքս ներկայացնում ենք արդեն այդ եկեղեցին ու պետք է պատասխանատվություն կրենք։ Այս երկրորդ սերիալի ընթացքում մենք հասկացանք, որ որպես պատասխանատվություն կրողներ, ինչի մեջ պետք է պատասխանատվություն կրենք, որ մեր հավատքը մեր գործերի հետ համընկնի, համապատասխան լինի, սիրելիներս։ Եվ երրորդ սերիալում մյուս կիրակի արդեն ռեկլամ եմ անում։ Մյուս կիրակի կսովորենք արդեն, թե որպես կազմակերպություն արդեն, որպես գլոբալ եկեղեցի իրար հետ միասին ոնց կարանք այդ եկեղեցում այդ հեղինակությունը ձեռք բերենք։ Բայց կրկնում եմ, եթե առաջին ու երկրորդ սերիալի հիմքերը չեն գործում մեր կյանքի, կարաս մյուս կիրակի տունը մնաս։ Կատակով եմ մի քիչ ասում, բայց իմաստը այն է, որ սիրելիս, եթե մենք պատրաստ չենք ինքներս
մեր կյանքով փոխվել, եթե պատրաստ չենք պատասխանատվություն կրել, որ մեր հավատքը համընկնի մեր գործերի հետ, ուրեմն այն երրորդ ստադիան արդեն, որ մեկս մյուսի հետ իրասին ոնց ենք այդ հավատքը, այդ հեղինակությունը ձեռք բերում եկեղեցի, չի գործելու։ Պիտի միաբանություն լինի։ Միաբանություն այն բանի մեջին, որ բոլորս հասկացել ենք, որ հավատքը առանց գործերի մեռած է։ Սիրելիներս, այս ամենը իհարկե չի նշանակում, որ եթե իդեալ մարդ ես, ուրեմն չես կարա եկեղեցի գաս։ Ոչ, եկեղեցին հազարից անգամ ասել ենք, նորից չեմ ալարում, նորից կասենք, հոգևոր հիվանդանոց է, այն նպատակով, որ բուժվես, ոչ թե հիվանդ մնաս։ Հիմա բոլորս էլ հիվանդ եկել ենք, ով իրան հիվանդ չի համարում, եկեղեցին իրան չի էլ կարա օգնի։ Սովորաբար մարդ դետում է հիվանդանոց, եթե ինչ-որ բան խնդիր ունի, հա, նույնն էլ եկեղեցում, տենց է, ցավոք սրտի մարդիկ սենց ենք, մեջև մի հատ բանը չի հասնում ոսկորների սենց ասած, չենք հասկանում, որ կարելի է մի քիչ շտկվել վերևների հետ, էդ ենք, ոչինչ, կարևորը հասկանանք, մի օր հետ կա այդ օրը, որ պիտի շտկվենք այդ վերևների հետ, հիմա բայց այդ հասկանալուց հետո, պիտի արդեն սկսենք այդ պրոցեսը անցնելը, ու ես զոր ուզում եմ բոլորից քաջալերեմ, ուզում եմ աղոթք անեմ, բոլորիդ համար ուզում եմ աղոթք անեմ սիրելիս, եթե դու սր այդ մուզիկա դնենք էլի, եթե դու այսօր ստեղ ես ու քեզ համարում ես, որ այո, դու այդ պրոցեսի մեջ ես ու ուզում ես իրոք, զգում ես, որ այո, շատ բաներ կան քո կյանքում, որ հələ օղակդ կիսատա, ուզում ես, որ այդ օղակդ լրացնես, ուզում ես, որ քո հավատքի կյանքը համապատասխանի քո հավատքի գործերի հետ, ուրեմն մի հատ քաջալերական բան եմ ուզում, անգիբոտ եմ անում ձեզ, աշկերներս փակում ենք, ու հետո մի քիչ լրություն ա տիրում, թողում եմ, որ ամեն մեկը ձեր հետ մի հատ մտնեք, իրար հետ խոսեք, ձեր ինքները ձեր հետ, ասում են որդին, որ գնացել էր, հորը թողել էր մենակ, են որ խոզերի մոտ էր արդեն հայտնի պե, ասում և ինքը եկավ իր մեջ, գերմաներով ավելի շատ լավ լճում, ասում und kam zu sich selbst, մի հատ եկեք հլը ամեն մեկս մենք մեր մեջ գանք, դրանք ինչ է կատարվում նախ մեր մեջ, ինչերի մեջ հլը խնդիրներ ունենք, խոստովանենք, որ այդ ամեն բաների մեջ խնդիրներ ունենք սիրելիներս, ու հետո եթե զգում ես, որ ուզում ես, որ այսօր Աստծուց նորից ներողություն խնդրած լինես, որ Աստված այո այդ հավատքի այդ պարգևը թափի քո վրա, որտեվ հավատքը համ պտուղը համ պարգև սիրելիներս, որ այդ պտուղը թափի քո վրա, որ դու սկսես հավատալը ու այդ հավատքը այնենց ուժեղ լինի քո կյանքում, որ արդեն ձևավորվի քո գործերի մեջ։ Եթե դու այդ ուզում ես, հետո այս քո մտածելուց հետո պարզապես ոտքի կայնի։ Ոչ մի բան մի արա, ուղղակի ոտքի կայնի։